Հասանք Մեծամոր։ Էս ինչ է, ասում եմ, ոչ քանտիկ ես եկել, քանտիկ ես եկել։ Բարև ձեզ, Ամբողջ հիմնական փողոցները քանդած է, Բոլորը։ Բոլորը։ Բայց սարքելու են ենք։ Բայց մի րոպե, այսինքն կենտրոնական փողոց։ 4 փողոց, հիմնական փողոցները մոտ 4 կիլոմետր քանդված է, հիմա այս Խողովակները բան։ Ջրագիծը փոխվել է, վերջացել է։ Դե այս մեր հիմնական խնդիրն է, որ տարբեր տեղերում այդ պրոբլեմները ունենում ենք, որ սարքելուց հետո խողովակների պահանջումը, բայց հիմա բոլոր տեղերը տենց է, չէ՞։ Ջրահեռացում, Չոր գետին է։ Ջրահեռացում, ջրագիծ, կոյուղի, ասֆալտ, այ Որ հետո քանդես բանը չէ։ Բարի օր ձեզ։ Ինչքան միլիարդ։ Իսկ սրանից առաջ մեկավորում արել։ Սուբվենցիաներ արել ենք, բայց ասֆալտապատումը Դե գնանք էս մարդկանց բարև ենք։ Ասում ենք գանք ձեզ բարև ենք, ձեզ բարևելու համար ենք եկել։ Ի՞նչ։ Չէ, Մայրիկ ջան, բարև ձեզ։ Ոչ, ճանապարհները քանդել են։ Ասում են սարքելու են։ Չեմ կարա, չեմ կարա։ Շատ նայած ձենը լավ է։ Այս անգամ վերջին անգամ երբ անում։ Սովետի վաղ է, չեք էլ հիշում։ Ավտոմագայանը երբ սարքեց։ 74-ը դեպքը։ Այդ վախտան չեն չէ։ Այդ վախտան չեն ազարգել։ Չէ, չէ, չեն արել։ Հա, իսկական։ 76-ին մեծամնի ավտոմականը Չեմ հիշում, այս անգամ։ Ա, այդ վաղ 74-ին կառուցվել է, այդ վաղտանից ով է։ Պաչինք եկել, հա, պաչինք արել է։ Բարև, լավ է։ Եկեք, համեցեք։ Ոնց են գործերը։ Ասում են բիզնեսի գործերը վատ է։ Ճիշտ եմ ասում։ Ասենք աշխատել գործը միշտ էլ լավ է, չէ՞։ Իսկ ոնց առևտուր կա։ Երեխեք լավ է։ Շատ լավ։ Խնդիրն էն ա, որ գները որ նայում ենք, նախորդը չենք հիշում, ինչքան ա եղել, հա, բայց բան 2010 թվից մինչև հիմա ոնց որ 26 թե 25% գնաճ է, բայց աշխատավարձերը իհարկե ավելի ա։ Բարև։ Բարև։ Չէ, այս կողմը պահել։ Մյուս բանը դուրս գալու շատ։ Լսի, Կատյան, այդ բանն է շատ ուժեղ։ Չենք մարել։ Կարևոր շատ ստանալ։ Այնտեղ լավ ամեն ինչ։ Անցած անգամ որ եկան վերելակներ որ լիներ նախանցած տարի, թե անցած 20 վերելակներ 21-ի շենքեր բոլոր Եղբայր ես, վաղաժամ գարուն ես բերես, թեթև ես հագնում, այդ չմսես, լավ է։ Մայրիկ ջան, բարև ձեզ։ Բարև, բարև։ Բա ձեզ ներքևը տեսանք, արդեն տուն գնացիք, հա։ Բարև ձեզ։ Բարև, բարև եղբայր։ Լավ է։ Ոնց է տրամադրություններդ, ոնց է։ Բարև ձեզ։ Լավ է։ Նորից հանդիպեցինք։ Բա լավ է։ Ահա, բարև, հազար բարև։ Ես էլ սպասում էի, գայք նարդի տալ։ Հա, խաղա։ Հələ այ քո տեղը շարունակ, հա։ Ումն էր, բայց մի րոպե կարճ է, սենց է, թե սենց։ Կարճ է, երկար։ Երկար։ Իրան զարնեի։ Այ լավ։ Խաղում է։ Բայց նարդի մեջ վարչապետ, հասարակություն։ Հավասար են, Էս հավասար են։ երկու, էս էլ երկու, ճիշտ եմ խաղում։ Ճիշտ է, ճիշտ է։ Ուրեմն 5 երկու, ճիշտ է։ Էս 5, էս էլ 2։ Լավ, նազարը վատը չի, վատը չի։ Էս ա, մեծին է, ճիշտ է, ճիշտ է։ Ո, ճիշտ է։ Էս մեկ ճիշտ է, էս էլ ճիշտ է, էս էլ ճիշտ է։ Արի ամեն ինչ։ Սխալում են, երբ վարչեն ասել խաբում են։ Դե խաբում են, հա։ Առանց առանց Ազնիվ մարդիկ են իրանք։ Գիտես ոնց է, հերացություն է։ Բայց լավ է գցում, խաբելը չի խաբում։ Զառես, զառես։ Ուրիշ մարդ կա խաբում է։ Մի խաբի։ Բայց լավ առաջ ես, հա։ Էս հետ ընկա, հա, ես հետ ընկա։ Անիկան կոմակ անեմ գել վարչեն, ես դե խաբում։ Կողքի մոտակով ես։ Չէ, ջանեմ։ Ոյն կարել ա, ջեր Փաշինյան, ոյն կարել ա, մեր բարի։ Հա դեմ ընտրությունները պետք է կրվեն։ Ամենաճիշտ Ընտրությունները չես կրվի։ Չէ, նարդին կրվեն, որ ընտրություններին կրվեն։ Ընտրությունները Մեր, իրենք, ես էլ չորս։ Մարսից պրծնենք էլի լավ։ Մարսը խաղ չկասնի։ Չէ, Մարսը Չէ, դե ոնց կրվել, ոնց կրվել, ոնց կրվել։ Գոնախ մարզամեր։ Մնաց իրեք հա։ Ախպեր, ես նախորդ ասել եմ։ Ինչ է, դարմար է, եկեք։ Չէ, ես նախորդ ասել եմ։ Սպորտը մնում է սպորտ, ուրիշ ոչ մի բան։ Էլի մի հատ այլ։ Կներես, դու այդ է գրեի իրենք խաղը Չէ, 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 չէ։ Լավ ես։ Ուղիղ եթերում է։ Պարոն Վարդ, պարոն Վարդ, ձեզ է հարց։ Բարի օր ձեզ։ Ո՞նց է։ Հապա տեղյակ պահելով։ Ասել պապի, բարձր մեծ ասել պապի։ Բարև ձեզ։ Լավ է։ Որ կողմն է մեր գրասենյակը։ Հեսա ուղիղ նայում ենք։ Այստեղ այստեղ նախատեսում են գործանում։ Երեխեք լավ են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ։ Լավ են դասերը։ Որտեղ ձեր դպրոցը։ Հա, լավ է դպրոցը։ Լավ են դասերը։ Ինչ անում են։ Լավ է, Այսինքն պայմանավորում են վարչականում, բայց այն որ մարդկանց հետ Բարև ձեզ, Չէ, չմոռանք միկրոֆոնը։ Լավ է։ Եղբայր բարև։ Ո՞ր գիտի։ Ես չունեմ։ Բրատի ցուցրու մի հատ բարև է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եք, որ ձեր էսուր եք գնում։ Հա, լավ է։ Աշոտ, լավ է։ Բարև։ Լավ եք։ Բարև ջան, բարև, քույրիկ ջան, բարև։ Բարև, բարգացեք, շատ լավ է, դուք ոնց եք։ Մենք միշտ Հələ մի հատ գները ասա, էլի։ 2900 դրամ, 3400։ Ինչը, ի՞նչն է այդ։ 2900 դրամ, փափկամիջն է, բուդնոթերն է։ Խոզին է։ Այո։ Շատ լավ է։ Իսկ տավարը։ 3700 դրամ։ Իսկ գար։ Գար ցավոք Իսկ ինչքան է գարը։ Հա, չեք վաճառում։ Չէ, մենք չենք վաճառում։ Իսկ որտեղից եք վերցնում։ Դուք եք պահում, թե բան եք։ Չէ, պահում ոնց որ բերում են։ Դե լավ ա, որ գիտենք, որ մենակ սպանդանոցում է, այո։ Բայց մենակ ստեղ է Գիտեք։ Տիկին Տիկին Ավան։ Տիկին Ավան, եկեք։ Եկեք։ Ձեր անունը ի՞նչ է։ Ազգանունը։ Տիկին Ալեքսանյանը 65 տարեկան է, 66 ու շաքարային դիաբետ ունի։ Ապահովագրությունը ի՞նչ ա իմացել։ Այ։ Տիկին Ավան, բայց հիմա ուրիշ ինչ ծառայություն։ Նախ ասեմ, որ ասում ա, Դիաբետի արդյունքում լինում է այդ անոթային սրտի Բան է, կա։ Էլ չեմ ասում, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան։ Թորոսյան։ Տեսա թոշակներ Թորոսյանը Պարոն Միրզոյան, դուք տեղյակ եք թոշակ դուք կարաք ասեք թոշակ ինչ։ Բայց հիմա Չէ, 36000 պլյուս 10000 Բայց մի րոպե, անկանխիկ առևտուր դեպքում է 20%, հələ արկայով 22% է առևտրի, այդ գիտեք այդ ծրագիրը։ Գիտեմ վարչապետյան, բայց առավոտ չի չեն կարող։ Ինչի՞։ Մի րոպե, մի րոպե, մեկը Չի բռնության շատ անգամ երկու անգամ Չէ, չէ, կարելի է վճարում անել։ Չէ, առևտուր որ անեք չեք կարող, հա։ Մեկը անկանխիկն էլ անում է, Չեն կարող, Իսկ Թոռնիկն է, Թոռնիկի Չէ, նկատի ունեմ այդ 500 դրամ իրանք առևտուր անում են, հաց առնում են, ես հիմա քարտը դուք ծախսեք այն բաների վրա, որ հնարավոր է անկանխիկ անեն, իրանք թող այդ տրանսպորտի փողը իրանք տան։ Չէ, չենք հասկանում։ Հիմա ձեր թոշակ ասում եմ, հաց առնում եք, չէ՞, պանիր առնում եք, չէ՞, ինչ որ մի բան, լավ դեղ առնում եք, չէ՞, անկանխիկ առեք, մի րոպե, անկանխիկ առեք դեղը, նախ դեղերի մի մասը չեք վճարում, որովհետև, չէ, ուրիշ Այդ ասма առաջ որ Դե բա նորա դուս եկել, նոր չի դուս եկել, 2 ամիս է դուս եկել, դե 2 ամիս ամեն 5000 պլյուս 5000, 7000, 8000, 9000։ Իմ թոռնիկը 3 տարի ասմայով հիվանդ արել է, բանակից ազատել է։ Հիմա չգիտեմ ինչի համար, այս տարի նոր եկել ասման իր համար արել են բանակ։ Ես ինձ շատ վատ եմ, առողջ եմ, թող բարի ծառայություն ունի բոլոր Բայց եթե տարել են, ուրեմն որոշակի առողջության որոշակի Չէ, փոփոխություն չկա, Չէ, դե դրա համար կա Ես չեմ խաբում։ Չէ, պարզ է դուք չեք խաբում, բայց բանն էլ չի խաբում, մասնաշը Չէ, բայց երեխու մոտ ամեն ինչը նորից Ե՞րբ ա գնացել։ Էս մի ամիս չկա։ Տարի ու կես կծառայի հետ կգնա։ Բայց ինչ ձևով ծառայի։ Նորմալ ձևով կծառայի։ Նայ, այնտեղ էլ, եթե հանկարծ զգան, որ ներսում իրա մոտ պրոգրեսը մի հանկարծ, այնտեղի բժիշկները մեխանիզմը կա, նորից կգնահատեն, նորից արդեն այդ մեխանիզմներով կտեսնեն։ Չգիտեմ, ուղղակի իմ մեջ մուտք գնաց, որ երեխուն 3 տարի ասմայով հիվանդ ազատել են բանակից, բայց այդ չգիտեմ ոնց էլա, որ հիմա էլ էլի նորից ասմայով տարել են բանակ։ Բաները փոխվել են գնահատման։ Մենակ ունենալը հիվանդությունը մենակ էլ չի, էլի, այսինքն իր վիճակն էլ։ Եթե ասում են, որ ոչինչ, Բայց հիմա ավելի լավ է։ Դե ապրիլի 1-ից է թոշակները Բարի ծառայություն ունի բոլոր Բայց գնացեք պոլիկլինիկա, գնացեք, ծրագիրը ասում, ինչից կարող է օգտվել։ Երկրորդն է, ճանապարհից ասած որ ոմանք անկախ են, դուք առևտուր արեք անկախ, ոչ հետ վճարեք 20% է։ Ես վարչապետության 6-ը շնչին Չէ, ավելացնում։ Առևտրի 20% էլի հետ կգա, վարկը ինչքան է, վարկը 11,000 եթե ոչ ամբողջությունը Ես ինչ ես հարկել, հələ բացի։ Նորաձև ես հարկել։ Քիչ այդ կամ գնի։ Ասում դուք եւ նույն օրն եք ծնվել։ Ես ու Աննան նույն օրը։ Ասում եմ մի օր պետք է մենք չորսով մեր ծնունդը նշենք։ Հա, եղավ, լավ է։ Կրճատվել է, թող նորմալ ծառայի հետ գա, պետք չի։ Հիմա եթե գնացել է, նշանակում է առողջությունը հնարավոր է։ Հիմա իրա հիվանդության բերումով ինքը գնաց կծառայի, գնաց տեղ կծառայի, իրա պապիկյանը ստեղ։ Չէ, նկատում եմ, բայց նաև ծառայության կնի։ Պարոն Պապիկյան, մի րոպե, մայր ջան, դրա ինչ է։ Տիկին Սվետլանա, Պապիկյան, Պապիկյանը, պարոն Պապիկյան, Պաշտպանության գնաց, գնացել։ Ուզում եմ հատ բան։ Տիկին Սվետլանայի կողմից մի հատ էլ Մի հատ, մի հատ։ Պապիկյան։ Եկավ։ Պարոն Պապիկյան։ Հա, նկարվելուց հեշտ գործ։ Երնեք բոլորն ասեն նկարվենք։ Դրանով հարցը լուծված համար։ Լավ է, չէ։ Սվետին։ Պարոն Պապիկյան։ Լսում եմ։ Մի րոպե։ Պարոն Պապիկյան։ Հիմա երբ որ սահմանափակ իր ծառայության այդ սահմանափակումը հաշվի առնում։ Այսինքն Առողջության ապահովագրությունը բացել են, որ դուք ձեր առողջության հետ բերեք, պատրաստ եք։ Դուք ծառայեն, ծառայության ժամկետն էլ հատուկ ձեզ համար կրճատեցին։ Լավ է։ Ահա, ում չենք բարևել, ում ձեզ Գո ես բալկոնից եմ բարևել։ Ոչինչ, երկրորդ անգամ է բարևենք, ինչ կլինի որ բարևն ասում է։